Երեք անուն եւ մի քանի վայրկյանում կամփոփվի 17 տարի ձգվող սպասումը։ Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայրենակից եւ Հայ ասոցիացիայի բարերար Արսեն Վարդանյան, բազմաթիվ երեխաներին ծնունդ տված բժշկուհի Հռիփսիմե Գրիգորյան եւ իհարկե փոքրիկ Սամվելը, ամենամեծ պարգեւը մեր բոլոր ջանքերի դիմաց։ Իսկ այս ամենի համար բավարար էր ընդամենը մարդկային սրտացավությունը մեկ ուրիշի ճակատագրի հանդեպ։ Ես եւ կինս Նելին մասնակցում էինք Սուպեր Սաքոյի համերգին եւ համերգի ընթացքում Սուպեր Սաքոն հնչեցրեց բարեգործության մասին։ Դա ոգևորեց ինձ էլ, Նելին էլ, քանի որ մենք ունեինք նաև հարազատներ, որոնք երկար ժամանակ երեխաներ չէին ունենում եւ մենք գիտենք, թե ինչ է նշանակում ուրախանալ, երբ դու ծնող ես դառնում։ Ուստի տեսանք, որ հնարավորություն ունենք, որոշեցինք, որ մենք էլ պարգևենք նման ընտանիքներին ուրախություն։ Շնորհակալ ենք անչափ արժեքավոր նվիրատվության համար։ Մեր փոքրիկի բերած երջանկությունն այլևս վայելում է ընտանիքը։ Իսկ Հայ ասոցիացիային մնում է շարունակել աշխատանքը նոր հայ մանուկների եւ նոր երջանկության համար։